Բարև բոլորին։ Իմանը Հովանեսը, ես աշխատում եմ Եվրոպական Exploit ընկերությունում որպես senior developer ու team lead։ Բացի այդ, իմ ընկերոջ հետ հիմնել ենք ստուդիա, որով զբաղվում ենք ինդի խաղերի ստեղծմամբ։ Ինդի նշանակում է independent artist կետիկը, որ կա, չկա։ Բարև բոլորին։ Իմանը Հովանեսը, ես աշխատում եմ եւ ես որոշ խաղերին, որոնց վրա ես աշխատել եմ, կան համ mobile խաղեր, կան PC, կամ կոնսոլային խաղեր, Project Vostok-ն էլ այն visual novel-նա, որ մենք ենք սարքել ու շարունակություն ենք սարքում ու մեկ էլ մի ստրատեգիա խաղ ենք սարքում, որը դեռ անոնսի վրա չի, էլի։ Հիմա խոսալու ենք թիմի մասին հիմնականում, խիստ թիմի, որտեղ Steam-ը PC խաղերի շուկայի 75%-ն է, իսկ եթե հաշվի չառնենք AAA publisher-ների խաղերը հենց, այսինքն Electronic Arts, Ubisoft-ը եւ այլն, Steam-ը արդեն դառնում է մոտ 90-95%-ը, մնացածը GOG, MOG, դրանք սա անլուրջ բաներ են, կարա կել է օգտագործեք, բայց դե այդքան կարևոր չի։ Մեկ էլ կան կոնսոլները, PlayStation, Xbox եւ Switch-ը, որի էլի կարևոր է, բայց այդքան ինքը լրիվ ուրիշ սպեսիֆիկա ունի, լրիվ ուրիշ պատմություն ա ու դրա մասին այսօր չենք խոսալու, կենտրոնանալու ենք Steam-ի վրա։ Հիմա իմ խոսքը իմ նվաճալնելու իմ փորձի վրա, որը արդեն իր հերթին հիմնված է այս երկու մարդկանց փորձի վրա, սրանք ինդուստրիայի մասնագետներն են, Chris Ամերիկայից է, Simon-ը Բրիտանիայից է, իրենք ունեն կայքեր, բլոգեր եւ mailing list, որը լիքը կոնտենտ ունի, եթե իմ թոքը ձեզ հատակը կրի, մտեք իրան սայտերը, ընդեղ օրերի, եթե ոչ շապատների կոնտենտ կա, կարթալու, ուսունասիրելու, մարսելու համար։ Հիմա հիշենք Steam-ը իրանց ինչ է ներկայացնում, հուսում եմ մեծամասնությունը Steam-ից օգտվում է, այնտեղ տեղադրված են PC-ի համար նախատեսված խաղերը, ու առաջ ոնց ա եղել, առաջ գոյություն ա եղել Steam Greenlight, որ եթե ուզում էիր, որ քո խաղը տեղադրվի Steam-ում, պետք է Greenlight մտնեիր, լիքը մարդ հավաքվեր, upvote աներ, ասել հա այս խաղը լավն ա, ու քո խաղը անցնում էր, քո ու վաճառվում էր Steam-ում։ 17 թվին Steam-ը սա վերացրեց եւ մցրեց Steam Direct-ը, որը ուղղակի $100 փող տալիս էր Steam-ին, ու քո խաղը գցում էին Steam-ի վրա ու վաճառվում էր։ Դա առաջացրեց լիքը problem-ներ, որտեղ որ $100-ը այդքան շատ փող չի ու լիքը մարդիկ ինչ որ հավայի զիբիլ էին գցում Steam ու նորմալ խաղերը այդ զիբիլի մեջ սկում էին, չի ներվում ու նորմալ լավ developer-ները, որոնք լիքը ժամանակ են ծախսել իրենց խաղերի վրա, տակ էին մնում, էլի ոնց որ դրա համար Steam-ը մցրեց նոր ալգորիթմ, 2018 թվականի վերջին ալգորիթմը մցրեց ու ես այդ ալգորիթմի մասն ենք հիմա խոսալու, թե ոնց է այդ ալգորիթմը օգտագործենք, որ մեր խաղը վաճառվի ու ամեն ինչ լավ լինի, մենք փող աշխատենք ու բոլորը երջանիկ լինեն։ Հիմա այս գրաֆիկը 19-ից էսքոմ մի 2-3 տարվա գրաֆիկ է, թե ինչքան խաղը դուրս եկել Steam-ում ու ինչքան այդ խաղերը աշխատել։ Ուտենակ 70%-ը մոտավորապես խաղերի աշխատել է $10,000 եւ ավելի քիչ։ Ինչը վատ է։ Իսկ եթե ավելի շատ նայենք, դա 50%-ը խաղերի աշխատելա $1,000-$1,500, ընդհանրապես էտի բան չէ, էլի։ Մեր նպատակն է, որպեսզի ասենք մենք հաջողության ենք հասել, աշխատենք $10,000-ից ավել եւ դեպի անվերջություն։ Հիմա էսի ընդհանուր խաղերի գրաֆիկն է, եթե AAA-ը էլի հանենք, դառնա ավելի վատ վիճակը, դառնա 85-90% խաղերը շատ քիչ են փող աշխատում։ Հիմա կարա հարցնենք, բայց խենք տանջվում, խենք ընդհանրապես խաղ սարքում, եթե 90% խաղերի փող չի աշխատում, դա այդքան ճիշտ չէ, այդքան լավ մտածելակերպ չի, որտեղ որ կան լիքը խաղեր, օրինակ այս խաղերը մի քանի օրինակն են, որը ստեղծվել են փոքր թիմերի կողմից, ես ոմանք որոշ խաղեր ընդհանրապես մի հոգու կողմից են ստեղծվել եւ աշխատել են մի քանի $100,000-ից մինչեւ մի քանի միլիոն դոլար, ու ամեն տարի այս խաղերը մի քանի 100-ն են, ու օրինակ գիտեմ Domkeeper-ը սարքելա 2 հոգի մարդու կնիկ, Peglin-ը ու Haiku the Robot-ը սարքելա մի հոգի, 20 Minutes Till Dawn-ը սարքելա մի հոգի, մնացածը փոքր թիմեր են սարքել, այսինքն սա հնարավոր է, սա արվում է, ու սա մենք ավելի լավ վիճակում ենք գտնվում, որտեղ Հայաստանում ապրելու գինը ավելի ցածր է, հարկերից կարող եք 0% հարկ ստանալ, որտեղ որ կարող եք ստանալ IT ստարտափի սերտիֆիկատ,
ու ավելի լավը Հայաստանում սրանով զբաղվես, քան ստա Եվրոպայում կամ ԱՄՆ-ում, որտեղ ավելի քիչ փող աշխատելու դեպքում դու կարող ես ասել, որ ես հաջողության եմ հասել։ Հիմա անցնենք առաջ, խոսանք նաև մասին, թե ընդհանրապես ոնց է process-ը գնում, էլի, ինչ պետք է անենք խաղ ստեղծելու process-ը սկսելուց առաջ։ Առաջին հերթին մենք պետք է ճիշտ ժանրը ընտրենք, որովհետև սա գրաֆիկն է 2019 թվականից սկսած, այսինքն նոր ալգորիթմով, որ ժանրի խաղերը ինչքան փող են աշխատել։ Մենք աչք կողմից տեսնում ենք puzzle-ներ, platformer-ներ, չգիտեմ, match 3, շատ են դուրս եկել, հազարավոր խաղեր են դուրս եկել, շատ քիչ են փող աշխատել։ Այս կարմիր գիծը դա միջին թիվը չի, հա, մեդիանային թիվն է, որ ավելի լավ բանացուց տալիս մեզ։ Մենք տեսնում ենք, որ puzzle դուրս եկած puzzle-ների կամ platformer-ների կեսը մի մոտ $1000 փող են աշխատել, ինչը շատ վատ է իհարկե։ Իսկ հետո այն կողմը, ձախ կողմը նայեն գրաֆիկը, կտեսնենք, որ Metroidvania-ները, Roguelite-ները, չգիտեմ, strategy-ներ, city builder-ներ շատ են փող աշխատել, էլի մեդիանային, ու ավելի քիչ են դուրս եկել։ Այսինքն, եթե մենք վերցնենք platformer սարքենք, 1000-ից 1 կարող է այդ platformer-ը հաջողության հասնի, օրինակ հիմա հիշում եմ մենակ մի հատ դեպք, Celeste, ու երկրորդ դեպքն էլ Jump King-ը, որոնք մաքուր platformer-ներն են, որոնք միլիոններ են ծախ, միլիոնների փող են աշխատել, իսկ Metroidvania, Roguelite ու City Builder-ը լիքը կարամ թվարկեմ ու շատերը հաջողակ են։ Դեմը առաջին հերթին ընտրում ենք մի ժանր, որը մենք լավ ճանաչում ենք, շատ ենք խաղացել ու որը ծախվում է Steam-ում, Steam-ի աուդիտորիայի համար, այսինքն ծախ կոմի ժանրերը։ Հետո իհարկե երկրորդ դեպքը լավ խաղ սարքելն է, դրա մասին նախորդ սպիկերները խոսացին, թե ոնց ենք խաղ սարքում, ես այսօր դրա մասին չեմ խոսալու, ինչ պետք է հասկանանք, որ ինչքան էլ մարքեթինգ անենք, ինչքան էլ բյուջետ ծախ ունենանք մարքեթինգային, թե ձեր խաղը վատն է, վերջը լինելու է Battlefield-ի վերջը, որ այն օրն այցի օրեկան պիկը 11000 խաղացող է, այդ դեպքում որ Battlefield 1-ը, որը ես ինքան այն տարի առաջ դուրս եկել, 16000 է, այսինքն ձեր խաղը ասել են վատն է, վատ ռիվյուներ են թողելու, ոչ մեկ չի խաղալու, ռիֆանդ են անելու, փողը չեք աշխատելու։ Կամ եթե մարքեթինգային բյուջետներ չունեք, էլեկտրոնային կարտի նման, վերջելնելու այս աչք կողմի ցուցակի խաղերի նման, որտեղ էս որտենակ էս փոքր իկոնկեն որ կա, դա ռիվյուների 10 հատ ռիվյու ստանալու դեպքում է հայտնվում, այսինքն խաղերի մեծ մասը սկի 10 հատ ռիվյու չունեն, իսկ էս 4-ն էլ մոտ 15 ռիվյու ունեն, մենակ էս վերջինը որ 50 ռիվյու ունի, դա էլ շատ վատ թիվ է, էլի, ընդհանուր առմամբ։ Հիմա ո՞նց ենք խաղը սարքում։ Պարզ է, որ առաջի ձեր խաղը լավը չի լինի։ Սա Itch.io-ի բան Edge-ն է, Domkeeper-ի developer-ներին, որ ասի մարդու կնիկ են, իրանք այսքան խաղ են սարքել, քիչ ժամանակ են ղրիվրա ծախսել, ինչ-որ Game Jam-երի խաղեր են հիմնականում, ու մեր Game Jam-ի անպայման կմասնակցեք, որը ելնելու է մի քանի օրից, այս իրանք լիքը փոքր խաղեր են սարքել, գցել են Itch.io, գցել են իրանք բարեկամներին, ծանոթներին, ասել են, փորձեք, խաղացեք, ասեք լավն է թե չէ, ու մարդիկ իրանց ֆիդբեքը տվել են, ու ինչ որ մի պահ եկել է, որ իրանք Domkeeper-ը սարքել են, այն վաղ կոչվում էր Dom Romantic, գցել են էլի ինտերնետ, Itch.io, մարդիկ խաղացել են, ասել են, այս խաղը լավն է, այս խաղը դու ներս գալիս է, իրանք սկսել են իտերացիա անել այս խաղի վրա, ու հիմա դարել է մի քանի միլիոն դոլար աշխատած խաղ է դա, այսինքն պետք չի 3 տարի նստել երազանքի խաղը սարքել այն հույսով, որ ձեր խաղը, որ դուք մտածում եք լավ խաղ է, բայց պարզվելու է ինքը այդքան լավը չի, ոչ մեկ չի խաղալու, ոչ մեկ ինքը պետք չի, ավելի լավ է դա մի շաբաթում իմանաք կամ գոնը մի ամսում, քան ստա 3 տարում, դրա համար պետքա շատ խաղեր սարքել, փոքր խաղեր սարքել, դեմոներ սարքել, հիմնական gameplay loop-ով, ոչ թե բարձր գրաֆիկաներով, որ տեսնակ արդյոք այդ խաղը կպտումա թե չէ աուդիտորիային։ Հիմա երբ որ արդեն ընտրեցիք ժանրը, արդեն գտաք այն խաղը, որը ձեր ընկերները ու բարեկամները դուր գալիս է ու որոշում եք, որ այս խաղը պետք է սարքենք, ինչ ենք անում, ընտրում ենք մի փոքր ժամանակահատված, 6-ից 9 ամիս, լավ կլինի 6 ամիս վերցնեք ու որոշեք, եթե թիմ ունեք, թիմով հավաքվում եք, ասում ենք բաժանում ենք ով ինչ է անում ու որոշում ենք ինչ մենք կարանք անենք 6 ամսում, ինչ որ 6 ամսում չենք հասնում, կտրում գցում ենք մի կողմ, գրաֆիկան այնքան ենք անում, ինչ որ կարող, ինչքան կարում ենք, gameplay-ը հիմնական gameplay-ը look-ն եք թողում ու feature-ները էլի կտրում հանում գցում ենք, այն ինչ որ այդքան էլ կարևոր չի, որ 6 ամսում հասցնենք, խենք է տենց արագանում, առաջի հերթին, որովհետև մենք գիտենք, որ մեզ
առաջին մեր կոմերցիոն խաղն է, որ եթե մենք Steam, կարող է ինքը չծախվի, մենք չենք ուզում տարիներ կորցնենք մեկ կյանքից, ավելի լավ է մեկ խաղ սարքենք, ինքը չստացվի, երկրորդը սարքենք, երկրորդը կստացվի, քանի որ մեկ խաղ 3 տարի սարքենք ու այդ 3 տարվան տարին կորցնենք, էլի։ Հիմա այն դեմոն, որ ասեցի, որ որոշեցինք, որ խաղենք, ինչ խաղենք սարքում, ոնց ենք սարքում, հաջորդ փուլը թիմ մտնելն է։ Սա թիմի coming soon page-ն է, նույն խաղի page-ն է, ուղղակի խաղը դուրս չի եկել հլը, դրա համար կոչվում է coming soon page, ինքը ունի trailer-ներ, screenshot-ներ, capsule art-ը, իր box art-ը ոնց որ, description ու մետալ մեծ description, ու demo-ի տեղը ունի։ Մեզ պետք է այս edge-ը սարքել, լավ graphic, լավ screenshot-ներով, լավ trailer-ով, գոնե մի հատ trailer, ու demo-ով, խի անպայման demo-ով, միք չէ տոք ասեմ, բայց դեմոն երևի 90% դեպքերում ավելի լավ է սկսեք դեմոյով, քան թե առանց դեմոյի։ Շատ դեպքերում ասում են, որ պետք է այս edge-ը սարքել ինչքան հարուրա շուտ development-ի ամենասկզբնային փուլերում, բայց ես կասեմ, որ ավելի լավ է սպասեք դեմոն լինի, նոր էսյանեք, կասեմ խի։ Հիմա դեմոն ինչ էր անցնելքանում, դեմոն vertical slice-ա, այսինքն 1-2 level, առաջի level-ները ձեր խաղի վերցնում եք, իդեալական polish եք անում, գրաֆիկան սիրուն սարքում եք ու 30 րոպե, մինչև 30 րոպե խաղային ժամանակ եք նախատեսում, որ այս դեմոն կարելի է խաղալ 30 րոպե ու չես ձանձրանա։ Այդ դեմոյով վերցնում եք գնում եք Steam։ Խենք ու խենք այս ամեն ինչ անում, որովհետև Steam-ը, հենց որ դուք publish եք անում այս edge-ը, Steam-ը ձեր խաղի edge-ի մեջ traffic է լցնում, խի, ձեր ալգորիթմը պետք է հասկանա, արդյոք ձեր խաղը լավնա թե չէ։ Ինքը ոնց է այդ հասկանում, ինքը ուղղորդում է լիքը մարդկանց ձեր դեպի edge-ը, այսինքն տարբեր Steam-ի տարբեր edge-երում ձեր capsule-ը ցույց տալիս, ձեր խաղը ցույց տալիս ու սպասում է, որ մարդիկ կլիկանեն, մտնեն ու տենա դուրը գալիս է թե չէ։ Ու ոնց է ինքը որոշում, թե մարդուն դուր գալիս է թե չէ խաղը, wishlist-ներով։ Այն add to wishlist կոճակը, որ կա trailer-ի տակ, դա ոնց որ բան over team-ից օգտվում գիտի, wishlist-ները մի ցուցակ է, որտեղ դու ավելացնում ես, ոպս, ավելացնում ես քո խաղը wishlist, ավելացնում ես ինչ-որ խաղ wishlist-ների մեջ, քո մոտ առանձին ցուցակում այդ wishlist-ների խաղերը հայտնվում են, ու երբ որ այս խաղը դուրս է գալիս կամ արդեն դուրս եկած խաղը զեղչա ստանում, դու ստանում ես նամակ քո mail-ի վրա։ Ու մարդկանց մեծամասնությունը, ովքեր ուղղակի չեն մտնում Steam զեղչերի ժամանակ, սա նայում, առնում, ինչ-որ առևտուր են անում, մարդկանց մեծամասնությունը wishlist-ներով իմանում խաղի դուրս գալու կամ զեղչ ստանալու մասին, ու մտնում է Steam, առնում է այդ խաղը։ Հիմա մեզ պետք է մաքսիմալիզացնել մեր wishlist-ները, որպեսզի մարդիկ մտնեն մեր խաղը առնեն, ու coming soon page-ը ստեղծելուց դա օգնում է, որ ամեն ինչ շատ լավ վիճակի լինի, ունենակ դեմո, ունենակ տրեյլերներ, ունենակ լավ description, որ մարդիկ մտնեն, մարդկանց միանգամից դուր գա ձեր խաղը, իրանք wishlist ավելացնեն, իսկ թիմի ալգորիթմը տեսնա, որ շատ մարդ wishlist ավելացնում ձեր խաղը, ու այլ ավելի մարդկանց ուղղորդի ձեր դեպի ձեր խաղի edge-ը։ Հետո մի շատ կարևոր բան, որը էլի կապված է wishlist-ների հետ, դա այնա, որ խաղի դուրս գալուց առաջ Steam-ի գլխավոր edge-ում կա popular upcoming այս ցուցակը։ Ստեղ ցուցադրվում են այն խաղերը, որոնք դուրս են գալու մյուս շաբաթվա ընթացքում մոտավորապես։ Համես շատ կարևոր է հայտնվել այս ցուցակում, որտեղ սա անվճար տրաֆիկա, անվճար discoverability-ա, ու լիքը մարդ տենում է խաղերը այս ցուցակով ու մտնում առնում է, այսինքն մեզ պետք է որ շատ մարդ առնի, չէ՞։ Ու ստատիստիկան նենց է, որ այս ցուցակում հայտնվելուց շատ դեպքերում խաղերը 2 անգամ ավել wishlist են հավաքում, քան թե իրենք հավաքել են մի քանի ամսվա մեջ, մի քանի օրում։ Դրա համար մենք պետք է հայտնվել այս ցուցակում։ Ոնց ենք մենք հայտնում այս ցուցակում։ Մեր խաղը պետք է ունենա 7000 wishlist դուրս գալուց առաջ։ 7000 wishlist-ը մոտավոր թիվ է, որը ինդուստրիայում ընդհանուր սա հավաքվել են, իրենց անալիտիկան կսել են իրար ու ջոգել են, որ մոտավորապես այդքան է։ Կարող է լինի 7000-ից քիչ, կարող է 7000-ից ավելը լինի, ախված է ձեր դուրս գալու պատուհանից, թե ձեր հետ միասին նույն շապոտ ուրիշ ավելի պոպուլար խաղեր դուրս գալիս են, թե չէ։ Եթե շատ խաղերը պոպուլար դուրս գալիս, կարող է դա 10000 դառնա։ Եթե քիչ է խաղեր դուրս գալիս, կարող է 5000 կամ 3000 wishlist-ով անցնեք այս ցուցակի մեջ։ Բայց միջին թիվը հիմնականում 7000-ը։ Ու միշտ ասում եմ, որ 7000 եթե wishlist ունեք ձեր խաղի վրա մինչև դուրս գալը, դա լավ թիվ է, կարաք release լնեք։ Հիմա ոնց ենք այս wishlist-ները հավաքում։ Երկու հիմնական ձև կա wishlist հավաքելու ու մի հատ
մի քիչ ոչ հիմնական ձև, առաջի ձևը դա ֆեստիվալներն են։ Թիմում ելնում են ֆեստիվալներ, հենց թիմի կողմից կազմակերպված եւ ուրիշ ընկերությունների կողմից կազմակերպված, որոնք էլ թիմի հետ համագործակցում են։ Այս օրինակ Tiny Teams ֆեստիվալն է, որը ինչ որ իզդացելի կողմից է կազմակերպվում, եւ այս ֆեստիվալները ունեն քիչ խաղեր եւ ջոգած խաղեր են դրանք։ Այսինքն դուք դիմում եք ինչ որ այդ ֆեստիվալի կազմակերպիչներին, իրանք նայում են ձեր խաղը համապատասխանում է իրանք ֆեստիվալին, թե չէ։ Օրինակ այս ֆեստիվալը մտնելու համար պետքա որ ձեր թիմը փոքր լինի, այսինքն թիմում լինի 5 հոգի կամ քիչ։ Ու բարդա թիմ խաղը լավը պետք է լինի, էլի։ Ու իրանք ջոգում են այդ մարդկանց, ու sense մի կտոր խաղեր են լինում, որ իրանք տեղադրում են ֆեստիվալի edge-ում թիմում։ Իսկ Steam-ը, ինքը Steam-ը ունի երկու ձևի ֆեստիվալներ, հիմնականում դա Next Fest-ն է ու ժանրային ֆեստերն են, այսինքն ստրատեգիաների ֆեստ կամ ինչ-որ roguelite-ների ֆեստ եւ այլն։ Այդ ֆեստերը իրանք ձեզ նամակ են ուղարկում, եթե դուք համապատասխանում եք, իսկ Next Fest-ում կարող են մասնակցեն բոլորը, բայց մի անգամ կարող են մասնակցեն։ Հիմա այստեղ այս Next Fest-ում 1000 խաղ ալնում մոտավորապես։ Դժվար է Երևալ, դրա համար գոյություն համակարգ, որը նայում է թե ինչքան wishlist ունի խաղը ու ինչքան wishlist velocity-ն, որը նշանակում է թե ինչքան wishlist-ը մի օրում հավաքում ձեր խաղը, ինչքան արագ են wishlist-ները հավաքվում։ Այն խաղերը, որոնք ավելի պոպուլյար են, ավելի շատ wishlist ունեն, իրանք վերևն են ցուցադրվում, ու նրանք որ պոպուլյար չեն, ներքին են ցուցադրվում։ Համես պետքա որ ամենաշատ քանակով wishlist-ներով մտնենք այս ֆեստիվալը, որը էլ ավելի շատ wishlist հավաքենք, դրա համար մասնակցում ենք անպայման վերջին Next Fest-ին ձեր ռելիզից առաջ։ Next Fest-ը լինում է 3 անգամ տարեկան, մեկը ամառը, մեկը նոյեմբերի կողմերը, մեկը փետրվարի կողմերը։ Այսինքն եթե դուք դուրս եք գալիս սեպտեմբերին, ապա մասնակցում եք ամառվա Next Fest-ին, ոչ թե ասենք փետրվարի Next Fest-ին, որտեղ ավելի շատ wishlist կունենաք այդ պահին ու ավելի շատ wishlist կստանաք ֆեստիվալից։ Երկրորդ ամենակարևոր wishlist-ները հավաքելու ձևը դա YouTuber-ներն են։ Լիքը YouTuber-ներ կան, որոնք խաղում են indie խաղեր, լիքը viewer-ներ են հավաքում ու այդ խաղերի սարքողները ահագին wishlist-ը ստանում այդ վիդեոներից։ Հիմա ի՞նչ է կանոն։ Ձեր event, ձեր կարևոր կետերից, event-ներից առաջ գրում եք, առաջին հերթին հավաքում եք մի 100-150 հոգի YouTuber-ների ցուցակ, որոնք խաղում են ձեր խաղի ժանրի կամ նման խաղեր, ու անոնսից առաջ, հետո ֆեստերից առաջ, ռելիզից առաջ գրում եք իրանց, կամ մտնում եք իրանց Discord-ները, շփվում եք, փորձում եք դենց անել, որ իրանք ձեր խաղը տենան ու խաղան։ Իրանք ձեր խաղը տենում են, կամ դուք եք իրանց պատում, կամ իրենց ինչ որ ուրիշ viewer-ը պատում է խաղը, ձեր խաղի մասին։ Իրանք խաղում են, փորձում են դեմոն, դրա համար կարևոր է դեմոն ունենալ ամենասկզբից, որ եթե YouTuber-ը տեննա, կարանա խաղա դեմոն։ Դուրը, եթե իրանք դուրը խաղա գալիս է, իրանք վիդեո են նկարում, գցում են իրանք YouTube-ի ալիքը, որտեղ ելնում է միլիոններ viewer-ներ, ու արդեն այդ viewer-ները տենում են ձեր խաղը ու մտնում wishlist-ը անում։ Երրորդ տարբերակն էլ արդեն այս խառը մառը սոցցանցերն են։ Շատ մարդիկ մտածում են, թե էսի է հիմնական ձևը wishlist հավաքելու կամ ձեր խաղը պոպուլյար սարքելու, բայց դա չի։ TikTok-ն էլ, Reddit-ն էլ, չգիտեմ, Instagram-ը, Facebook, Twitter-ը դրանք սաղ ինչ որ չափի wishlist-ներ բերում են, բայց հատուկ խաղերին, այն խաղերին, որոնք ունեն սիրուն cute գրաֆիկա։ Այսինքն տեսնում ենք, ձախ կողմի խաղը Devolver Digital-ի հրատարակած խաղն է, ու ինքը շատ սիրուն է, շատ լավ գրաֆիկա ունի, նկարած շատ cute է, իրանք TikTok-ում ու բոլոր սոցիալներում շատ լավ առաջ push են տալիս այդ խաղը, ու այդ խաղը շատ հաջողակ խաղ է։ Մեր տեղի խաղը Twitter-ից screenshot եմ արել, այս Յակոբը լեհական developer-ը, ու իր խաղը ասենք դպոցի է, որտեղ ելելի լավ 3D գրաֆիկա կա, վերևից իզոմետրիկ կամերա է ու շատ սիրուն է։ Երորդն էլ Reddit-ից screenshot է, սա Summit Kingdom խաղն է, որը շատ սիրուն City Builder-ը, Sari վրա, դե լավինաներով, բաներով, ահագին լավ տան կարված գրաֆիկայի վրա։ Դրա համար էս խաղերը լավ հիտ են դարել սոցցանցերին, որ իրանք սիրուն գրաֆիկա ունեն։ Բայց ձեր խաղը սիրուն գրաֆիկա չունի, բայց ունի լավ gameplay, ձեզ իմաստ չկա, կարակ փորձեք, բայց սկարիևսիվը ոչ ման չի ստացվի սոցցանցերում։ Սոցցանցերից ամենալավը աշխատում է հիմիկվա դրանցությամբ TikTok-ը, ալջիշտ այս տարի TikTok-ն ավել լավ ամնաշատ է եղել, հիմա չգիտենք ալգորիտմը ոնց կլինի TikTok-ի։ Երկրորդը Reddit-ն է, Reddit-ում եթե
վարել գնա ձեր post-ը շատ լավ կլինի, բայց Reddit-ում մոդերատորները շատ խասյակ ունեն հանկապտեղը ջնջել ձեր post-երը, այդ անգամ եթե վարելա գնացել, կարան ու իրանք ոչ մեկի դեմ պատասխանատու չեն, կարողա ձեր post-ը ընդհանրապես ջնջեն ու ոչ մի բան լավ չստացվի։ Նաթաթը Instagram-ը, Twitter-ը, իմ գուրը, դրանք այսպես պլյուս մինուս աշխատում են, կարելի է փորձել, էլի եթե լավ գրաֆիկա ունեք։ Հիմա կարևոր կետերը 7000 wishlist ենք հավաքում խաղի դուրս գալուց առաջ, հայտնվում ենք popular upcoming-ի մեջ ու ծախվում է խաղը, շատ լավ է, բայց եթե հանկարծ խաղի վրա աշխատում եք, մի ամիս, երկու ամիս, երեք ամիս անցավ, արդեն դեմոն կա, Steam-ում edge-ը կա, բայց wishlist-ները չեն գալիս, այսինքն մարդկանց այդքան էլ դուր չի գալիս, կամ ինչ-որ գրաֆիկան դուր չի գալիս, կամ gameplay-ը դուր չի գալիս, տարբեր պատճառներ կան։ Կարելի է ավելի շատ ավելի լավ ինչ-որ շուտ դուրս հանել խաղը ու անցնել մյուս խաղը սարքելուն։ Այդ դեպքում կարևոր է 7-10 review-ի շեմը, որովհետև էլի ալգորիթմի բանը, այն խաղերը, որոնք հավաքում են 10 review, ռիսկի շատ տրաֆիկ են ստանում։ Այսինքն մինչև 10 review ձեր խաղը չհավաքի release-ի օրը, ինքը տրաֆիկ չի ստանում Steam-ից համարա։ Դրա համար, երբ որ release-ը կանում, գրում եք ձեր ընկերներին, բարեկամներին, կոլեգաներին, ասում եք, խնդրում եմ մտեք, առեք, մի քիչ մի երկու ժամ խաղացեք, մի հատ review թողեք, որ մի 10 review հավաքվի, ու ժողովուրդը սկսի տնել արդեն ընդհանուր Steam-ի ժողովուրդը, էլ է։ Հիմա մի շատ էլի շատ կարևոր շեմ կա, բայց որ արդեն հաջողության ասած խաղերն է վերաբերվում, դա $300,000 շեմն է, որը թույլ է տալիս ձեզ խոսել Steam-ի հետ ուղիղ արդեն։ Այսինքն Steam-ը ձեզ սկսում է վերաբերվել որպես ինչ-որ մարդավարի վերաբերմունք ցույց տալիս ու որպես հաջողության ասած խաղը վերաբերվում, այդ դեպքում դուք կարաք Steam-ին գրեք, ասեք Steam ջան, մենք այսքան փող ենք աշխատել, արի մենք հեսա մյուս ամիս update ենք անում, ինչ-որ DLC ենք անում կամ ինչ-որ զեղչ ենք անում, արի մեզ feature արա, այդ դեպքում եթե ինչ-որ լավ գումար աշխատած լինեք, արդեն հիմնականում դա հենց $300,000-ն է մոտավորապես լինում, Steam-ը կարա ձեզ feature-ի մեջ ավելացնի կամ Midweek Madness կամ չգիտեմ Weekend Deals, տենց լավ բաներ կա, որ Steam-ը բացելու սենց pop-up է ալում քարակուսի, այնտեղ տարբեր խաղեր են, այդտեղ հիմնականում սենց լավ ծախված խաղերն են ու միջնում է $300,000-ի պետք ծախվեք, որ Steam-ը ձեզ այդ տեղը տա edge-ում։ Հիմա մենք ունենք մի գաղտնի զենք, որը չունեն մեր արևմտյան գործընկերները, դա ՎԿոնտակտն է, կամ եթե կարան իրենք են կարան օգտվել ՎԿոնտակտից, եթե ռուսերեն խոսող մարդ չարեն կամ թարգմանիչ չարեն իրենց գովազդային բաները թարգմանելու։ Դա մենակ ՎԿոնտակտին չի, բայց ՎԿոնտակտում լավ աշխատում, սա էժան գովազդն է, էժան փողով գովազդ, որ դուք կարա կանեք։ Սա կա Facebook-ում էլ, Instagram-ում էլ ամենտեղ կա այդ գովազդը, բայց ՎԿոնտակտում էժան է, դա շատ ավելի էժան է, քան թե Facebook-ում։ Մենք գովազդ ենք արել մեր վիզուալ նովելը եւ ստացվել է մեկ քլիքը Steam-ի link-ի վրա 5-ից 7 ռուբլի, այսինքն մոտ 10 ցենտ։ Այդ 10 ցենտը կոնվերսիա ալնում մոտավորապես $0.5 wishlist-ների, ու արդեն նայում եք, ձեր խաղը ինչ արժի, եթե ձեր խաղը $10 արժի, ու դուք $0.5 կարող եք wishlist ստանալ գովազդանելով, ուրեմն իմաստուն է սրանով զբաղվել։ Ու դրա համար բացի այդ շատ կարևոր է external traffic-ը Steam-ում։ Դուք եթե Steam-ի դրսից traffic եք բերում ձեր Steam-ի edge-ը խաղի, Steam-ի ալգորիթմը տեսնում է, որ այս խաղը ինչ-որ popular աճ կա, մի քի մարդիկ մտնում են, հետաքրքրվում են այս խաղով, նշանակում է, արի ես էլ մի քիչ traffic ավելացնեմ, ու Steam-ը սկսում է ձեր խաղը ավելի շատ բրդել առաջ։ Ու դե տարբեր ձևեր կան, discovery queue կա, որտեղ Steam-ը ցույց է տալիս ինչ-որ potential ունեցող խաղերը։ Դրա համար ինչ-որ event-ների վաղ, ասենք tip release-ից առաջ կամ fest-երից առաջ կամ հենց release-ի օրերը, երբ որ պետք է արագ wishlist հավաքել, որ ալգորիթմը տենա խաղը, ՎԿոնտակտիով կարելի է գովազդ գցել, շատ պետք չի, ասենք օրեկան $100 կարգի մի 3 օրով, ասենք release-ից առաջ մի 3-4 օր $100 ծախսելը, չի թվում, որ բյուջեին շատ կխփի, բայց ահագին օգուտ կարա բերի, եթե խաղը մինչև այդ չեր ընկնում popular upcoming-ի մեջ, իսկ սրա օգտին կընկնի։ Ու օգտակար ռեսուրսների ցանկը, վերջերկուսային մարդկանց բլոգերնա, որտեղ ոնց մասին սկսեց խոսցի, լիքը տեղեկություն կա այս նույն բանի մասին, որը խոսցի, ուղղակի ես մակերեսային անցա ամեն ինչ, որ շատ արագ, որտեղ կես ժամ ժամանակ ունենք,
Անդեղ շատ ինֆորմացիա կա, SteamDB-ն տեղը, որտեղ կարաք դուք ինֆորմացիա ստանալ ուրիշ խաղերի մասին, GameStats-ը նույնը, մի բան էլ մասն էլ պատմեմ, ոնց ուրիշ խաղերի աշխատած փողը մոտավորապես հաշվեք, որ տենաք արդյոք այդ պոպուլյարը թե չէ։ Так, Հեսա, բնում եք տարբեր խաղերի մոտ տարբեր քանակի ռևյուներ կան, օրինակ էս Wandering Village 2700 ռևյու է ստացել, Peggle-ը 6600 մոտավորապես։ Այս թիվը բազմապատկում եք 30-ով, ստանում եք մոտավորապես թե ինչքան վաճառվել խաղը։ Օրինակ, վերցնենք Wandering Village-ը, վերցնենք Haiku the Robot-ին։ 1200-ը բազմապատկում ենք մոտավորապես 30-ով, ստանում ենք ինչքան 36000 վաճառք։ Վերցնում ենք, բազմապատկում ենք խաղի միջին գնով։ Միջին գինը այն գինը չի, որ դուք տենում եք։ Լիքը պետություններ կան, որտեղ ավելի լավ խաղը վաճառում, քան ցե մեր մոտ։ Ասենք Haiku the Robot-ը ոնց որ 20 դոլար առաջ, ինչքան հիշում եմ, բազմապատկում ենք 13 դոլարով, մոտավորապես զեղչերը, բաները հաշված, տենց ամեն ինչ հաշված, ստանում ենք, որ այս խաղը աշխատելա մոտավորապես 400-500 հազար դոլար։ Այդ դրանից մենք գիտենք, որ սա հաջողված խաղ է։ Ու այս ձևով մենք կարանք ստանանք մոտավորապես ինֆորմացիա ժանրերի մասին, ուրիշ խաղերի մասին, որոնք ուրիշ մարդիկ սարքում են, իսկ wishlist-ները ուրիշ խաղերի կարանք նայենք SteamDB-ով։ Ոպս, այս SteamDB site-ը, մտնում եք, խաղի անունը խփում եք, ինքը բացում է, այնտեղ գրաֆիկներ կան, ինքը ցուցադրելիս follower-ների քանակը։ Follower-ների քանակը բաց է, wishlist-ներն է փակ, չեն կանայինք, բայց follower-ները միշտ 10 անգամ ավելի քիչ ենելում, քան wishlist-ները մոտավորապես, այսինքն թե խաղը ունի 1000 follower, նշանակում է ունի 10000 wishlist։ Ուրեմն այդ խաղը 10000 wishlist հավաքել, ընկնել է popular upcoming-ի մեջ ու լավ ծախվելու է։ Դա դրա համար, որպեսզի կարողանաք մոտավորապես պատկերացնել ձեր ոչ թե կոնկուրենտների, այլ կոլեգաների աշխատանքը ու ինչն է աշխատում, ինչ չի աշխատում։ Բայց դե մտեք այն վերջ երկու լինքերով, կարդացեք, լիքը ինֆորմացիա կա, երկար ժամանակ եք դրա վրա ծախսելու, եթե հետաքրքրվում եք այս թեմայով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր ելույթ էր։ Մի հատ պահ սենց ֆիքսեցի ընթացքում, երբ որ խոսում էիք նրա մասին, որ խաղի ռելիզից առաջ 10 ռևյուն հավաքելու համար կարող ենք մեր ծանոթներին, բարեկամներին խնդրել, որ մտնեն գնեն խաղը։ Ռելիզից հետո, հենց առաջի օրը։ Հա, առաջի օրը, ներեք։ Ու լավ ռևյու թողեն։ Հիմա իմոց սենց մի հատ հարց առաջացավ, ոնց է Steam-ը վերաբերվում նրան, եթե մարդ մտնի խաղը առնի, լավ ռևյու թողի ու ռեֆանդ անի այդ խաղը։ Լավ հարց է։ Steam-ը դա ոչ մի ձևի ռեգուլյացիա չի անում։ Այսինքն Steam-ը ռեգուլյացիա անում է այն դեպքում, եթե դու մտնում ես 10 հատ account ես բացում, այդ 10 account-ով ինքդ քո խաղը առնես, դա լավ չլինի, դեպքեր են եղել, որ խաղը ընդհանրապես բան են տվել ու հանել են Steam-ի մեջ, էլի։ Ու YouTube-ում վիդեոյում տեսել, որ ինչ-որ մեկը, ինչ-որ մի մարդ մտել է ինչ-որ հատուկ նայել է տարբեր խաղերի վրա, որը իրան դուր չի եկել, էլի, մտել է նայել այդ ովքեր են ռևյուները թողել, այդ առաջի լավ ռևյուները, էլի, ջոգել է, որ նույն դեվելոպերն է եղել, որը սարքել է խաղը, ուղղակի ուրիշ account-ներով կամ իրա ընկերն նկամ ինչ-որ բանա, գնացել է բողոքել է Steam-ին, ու իրանք այդ խաղը փակել են։ Բայց դա շատ հազար դեպքեր են, ու եթե դուք չանեք դա, ուղղակի ռեալ ինչ-որ մարդիկ, որ քեզ թիմից օգտվում են, դրա ընկերները, էլի, մարդը առել է, խաղացել է, դուր եկել է, ռևյու թողել է, դա ոչ մի խնդիր չի առաջացնում, էլի։ Լավ, շնորհակալություն։ Տեղ հարց։ Նույն ռևյուների մասով կուզենք թեման մի փոքր ռևյուների։ Մի քիչ շարունակենք, օրինակ գիտեմ, որ Udemy կայքը, որտեղ կուրսեր ես դնում, ունի նման ռեգուլյացիա։ Ինքը ստուգում է, եթե այդտեղ ռևյու թողնողները քո սոցցանցերի ընկերներն են, գուցեև դրանք չհրատարակվեն։ Ըստ թիմի մասով հետաքրքրում է ինձ, կա այդպիսի թիվ, որը անցնելու դեպքում գուցեև Steam-ը սկսի վերահսկել, թե առհասարակ նման ինչ-որ չեք գործում։ Չէ, այս բան չկա։
Review-ները ընդհանրապես ռեգուլացիա չեն ելնում, բացի review bombing-ից, երբ ինչ-որ մի կայքում մարդիկ հավաքվում են, ասում են եկեք մտնենք այս խաղի edge-ը, վատ review-ներ թողենք, որտեղ որ sense են ունեն, էլի։ Դաժե դեպքերում փաստ չի, որ թեմը ինչ-որ բան կանի այդ վերաբերյալ։ Պետք է ինչ-որ մաշենիկություն պետք է ելնի, որ թիմին մի քանի անգամ ինչ-որ տարբեր տեղից պետք է բողոքեն, գրեն, մրեն, որ Steam-ը դրա վրա ինչ-որ դրանով ինչ-որ զբաղվի, որտեղ Steam-ում ամեն օր հելնում են հարյուրավոր խաղեր։ Ու Steam-ում այդքան մարդ չի աշխատում, իրանք դրանով չեն զբաղվում հիմնականում։ Իրանք ունեն ալգորիթմ, որը նայում է, ջոգում է վատ խաղերը լավ խաղերից, լավ խաղերը push անում, վատ խաղերը թողում է վերջում, որտեղ եթե դաժե այդ 10 review-ն, ասենք, ինչ-որ մեկը վատ խաղ է սարքել, չէ՞, հանել է այդ խաղը, ինքնա կամ ինչ-որ account-ները բացել կամ ինչ-որ իր անկերները մտել review-ն թողել, ինքը ստացել է 10 review։ Այդ 10 review-ից հետո Steam-ը լիքը տրաֆիկ է լցնել այդ խաղի մեջ, իրական մարդիկ են գալու խաղան այդ խաղը, ու տեսնելու են, որ վատ խաղ է, վատ review են թողելու, իտոգում մնալ դառնալու են Battlefield-ի վիճակը, որ negative review-ներ է սաղ, ու մարդիկ մտնելուց, Steam-ի մեջ մտնելուց, մարդիկ միշտ նայում են review-ների վրա, ու եթե անգամ mixed review է, ոչ նեգատիվ չէ, միքս դա, ասենք 50%-60% է, էլի հավանականությունը առնելու այդ խաղը շատ ճիշտ է։ Խաղը պետք է պոզիտիվ միշտ ունենա, որ լավ ծախվի։ Նեգատիվ ռևյուներով խաղերը երբեք չեն ծախվում, ու այդ նեգատիվ ռևյուն շատ հեշտ է հավաքվում։ Ասենք մենք մեր խաղը, որ հանել ենք, Visual Novel-ը, սկզբից հանել ենք մի 50-ը ռևյուեր եղել, 50-ից մի 46-ը պոզիտիվ էին, լավ մարդիկ ռևյուներ են թողում, հետո մի քանի հոգի եկավ, review թողեց ու տիպը ռեսկի այդ սուպեր պոզիտիվից իջավ ողքի պոզիտիվ, հետո էլ հելավ լավ շատ պոզիտիվ, այտենց շատ է տատանվում էլի, դրա համար այդ ամենի ալգորիթմով է վերահսկվում, մարդիկ չեն վերահսկում, եթե մարդկանց կոնկրետ չեն գրում դրա մասին բողոքողներ էլի, այտենց։ Մերսի։ Դուք ասցիք Steam-ի մասին, իսկ ինչքան են կարևոր մնացած հարթակները, օրինակ Epic Games Store-ը, ինդիների համար։ Հա, ուրեմն կարևոր են կոնսոլները, ասենք PlayStation, Xbox, Switch, բայց դրա համար էլի աշխատանքը պետք է անել porting-ի համար, ու դուք պետք է այդ ընկերությունների հետ, Sony-ի բանի հետ պետք է պայմանագիր ունենաք, որ դուք ձեր խաղը publish-ը կանում իրենց platform-ների վրա, դա եկա աշխատանք առանձին։ Մյուս պլատֆորմները, որոնք PC վրա են կենտրոնացած, այսինքն Epic Games-ը, GOG-ը, ինչ-որ Humble Bundle-ը, դրանք ընդհանրապես կարևոր չեն, եթե դուք, իրենք կարևոր են դառնում այն վաղ, երբ դուք արդեն շատ պոպուլար խաղ եք դառնում, ու Epic Games-ը ձեզ նապրյամու գրում է, ասում է, արի ձեր խաղը մեր մոտ էլ գցենք, իսկ կամ օրինակ այնտեղ Origin-ում կամ Game Pass-ը բանը դրանք, իրանք արդեն ձեզ ուղիղ գրում են, ասում են ձեր խաղը պոպուլար է, ուզում ենք մեր մոտ գցենք, մեզ ձեզ այսքան 500 ազատ դոլար փող կտանք, ձեր խաղը մեր մոտ անվճար ելնելու է։ Ու եթե դուք արդեն Steam-ում վաճառվել եք, արդեն Steam-ից այդքան շատ հույսեր չունեք, որ էլի փող եք աշխատելու, կարակ արդեն այդ մյուս հարթակներում, ասենք Pass-ի մեջ մտցնեք ձեր խաղը կամ Epic Games-ում անվճար են, որ ելնում է մի օրով անվճար բաժանում են այդ բաները, բայց դե դեպքում էլ ինձի համար 95% հաջողության Steam-ն է։ Այն ասած արդեն այդքան կարող, դաժե եթե մենակ Steam-ի վրա կենտրոնանաք, ուրիշ ոչ մի բանի մասին չմտածեք, էլի եթե լավ գործանեք Steam-ի հետ, լավ ալնելու խի, որովհետև Steam-ում կա կոնկրետ ալգորիթմ, wishlist-ների շուրջ հավաքված այդ ալգորիթմը, որը աշխատում է, մենք գիտենք ոնց այդ ալգորիթմը աշխատում, գիտենք ոնց է իրան օգտագործենք, որ մեր խաղը վճարենք։ Այս մյուս պլատֆորմները լրիվ փակ են, նույն կոնսոլների նման, դու չգիտես ոնց այդտեղ վաճառվել քո խաղը, դա Steam-ում շատ լավ վաճառվել, կարող է Switch-ի վրա չվաճառվի, որտեղ Nintendo-ն քնի զարթնի որոշի, որ քո խաղը feature չի անելու, ոչ թե ցույց չի տալու, էլի։ Դու չես կարող դրա վրա ոչ մի ձև ազդես։ Դրա համար հիմնականում մարդ ստուդիաները, որոնք indie-ով են զբաղվում, իրանք publish-ն ելնում Steam-ի վրա, երբ որ մի քանի 2-3 հատ խաղ են լավ հաջողություն հասնում, արդեն սկսում են այդ խաղերը port անել մյուս platform-ների վրա, կամ կապնվում են ինչ-որ publisher-ի հետ, որը արդեն ports ունի, ինչ-որ ուրիշ մարդկանց խաղերը port արել կոնսոլների կամ ուրիշ platform-ների վրա, ու իրանք արդեն դի անում են դրանց փոխարեն, հետո կես-կես փողը կիսում են, էլի, այտենց։ Շնորհակալություն։ Ընդրեմ։
Շնորհակալություն պրեզենտացիայի համար մի անգամ էլ։ Մի այսպիսի հարց ունեի, ուրեմն որն է այդ ամենաօպտիմալ range-ը բլոգերների, subscriber-ների, որոնք որ կարող են ինչ-որ ռեզուլտատ տալ, որովհետև 1 միլիոն եւ ավել subscriber-ներով բլոգերները հավանաբար հավանականությունը քիչ է, որ կտեսնեն քո խաղը, քո մեյլը։ Հա, հիմա բլոգերներ կան այն ես բլոգեր S3-ը, Splattercat and Northern Line-ը, Wonderbots-ը, իրանք հենց կենտրոնացված են ինդի խաղերի վրա։ Այսինքն, իրանք չնայած որ մի միլիոնանոց բլոգերներ են, իրանք շատ են խաղում, առատվա ընթերիկում տարբեր խաղեր են խաղում ու փորձում են։ Ու իրանք շատ հավանականությունը բաց է, որ իրանք կտեսնան ձեր նամակը։ Այլ այն հավանականությունը, որ արդյոք կխաղան ձեր խաղը կամ դրա մասին վիդեո կնկարան, արդեն ավելի քիչ է։ Բայց հավանականությունը մեծ է, որ իրանք կտենան։ Նույնն էլ Best Indie Games-ը ինքը ալիքա, որտեղ top-եր են ընկցում, այսինքն top Metroidvania-ները, top Gonk-ը կտենց էլի։ Ինքն էլ է, սա խաղերը ինքը նայում է։ Բայց նա լավ էր ընկցում top-երի մեջ բարձ է, էլի։ Այն մյուս բլոգերները, որոնք արդեն ինչ-որ ավելի popular բլոգերներ են, որոնք ոչ թե ճիշտ indie-ներով են բան, այսինքն բան Call of Duty-ն խաղում, բանը խաղում, դա բարձ է, իրանք դժվար կցեն, էլի։ Ու մյուս կողմից էլ կան բլոգերներ, որոնք մի ժանրի խաղեր են խաղում, ասենք մենակ ստրատեգիաներ են խաղում, բարձ է, իրան ստրատեգիա խաղացող մարդուն ինչ-որ գոնգա կամ սիմուլատոր կտես, ինքը չի խաղա, բայց ինքը էլի տենում է սաղ ստրատեգիաներ խաղերը, իրանք շատ դեպքերում են նույն են ֆեստիվալների ժամանակ, իրանք մտնում են սաղ հերթով նայում են կամ իրանք ունեն հատուկ աշխատող մարդիկ, որոնք ցուցակներ են, Excel-ներ են կազմում իրանց համար, նայում են թե խաղը լավն է թե չէ, ու իրանք արդեն նոր որոշում են դրա մասին, էլի։ Ու այս մի միլիոն նանոց բլոգերները մանավանդ եթե մի քանի անգամ ձեր խաղը խաղ, մի քանի հատ վիդեո խաղի մասին կցեն, կարան հազարավորներով wishlist-ներ բերեն, ասենք 5000, 10000, էլի։ Մի վիդեոն կարա 2-3000 wishlist բերի։ Ավելի փոքր բլոգերները, որոնք 100000 անոնցն օրինակ, չէ, իրանք կարան բերեն 1000 wishlist։ Ավելի փոքրները արդեն մի քանի 100, ու արդեն պետք է Արդեն մտածեք, էլի, եթե այս բլոգերին գրեմ, մի կես ժամ ժամանակ կծախսեմ իմ կյանքից, բայց ինքը 1500 հոգի սուբսկրայբեր ունի, ու իր վիդեոն փոշման չի փոխի, երևի իմաստ չկա, բայց ես կասեի մի 30-40000 սուբսկրայբեր ունեցող բլոգերներից սկսած, արդեն կարելի է գցել սոցակի մեջ, ու արդեն գրել, եթե ձեր խաղը տարածվում արդեն պոպուլյար դառնում, արդեն իրանք ինքներու ունեն արդեն սա գտնելու, արդեն շատ ժամանակ ձեզնից չի գնում, էլի, պետք չի առանձին մարդ նստի օրերով դրանով զբաղվի, էլի։ Իսկ եթե ձեր խաղը այդքան էլ առաջ չի եթում, իմաստ ունի, ինչ ում կարում ես գրես, ում կարում ես հետկապնվես, որ ինչու գոնա ինչու մի բան ստացվի, գոնա մի կերպ 7000-ին հասնենք ու ռելիզ լնենք, ու արդեն մտածենք մյուս խաղի մասին, էսի լավ չստացավ, ոչինչ։ Մյուս երկրորդը ավելի հաստատ ավելի լավ կստացվի, երկրորդը կանց առաջի խաղը, էլի։ Դրա համար շատ կարևոր է այն կարճ ժամանակը վերցնել խաղի համար, այն 6 ամիսը կամ մաքսիմում 9 ամիսը, եթե մի քիչ դժվար խաղա, ու կենտրոնանալ, արագ հանել, արագ տանել անալիտիկայով նայում ես։ Եթե wishlist-ները գալիս են, թե օրեկան մի 15-20 wishlist-ը գալիս կամ ավել, ուրեմն մարդկանց դուր է գալիս։ Եթե օրեկան 1-2-3 հատիկա կաթում, ուրեմն ինչ-որ բան այն չի խաղի հետ, էլի, ինչ-որ չի կամ աուդիտորիան իրա չի գտել կամ շատ նիշային խաղա կամ ուղղակի մարդկանց դուրը չի գալիս այդ տիպի խաղը, էլի։ Այդքան։ Okay, մերսի շատ։ Վերջո մարդ։ Ես ուզում եի ուղղակի հասկանայի VR խաղերի առաջ խաղացման համար Steam-ում ինչ որ առանձնահատուկ գործիքներ, առանձնահատուկ ճանապարհներ կա թե չէ։ Մեկ է Steam-ից բացի այլ հարթակներ կան հատուկ VR-ի համար, որ խորհուրդ կտայիք։ VR-ը շատ դժվար է, VR-ը ընդհանրապես հենա այդքան չի տարածվել, կան մարդիկ, որոնք VR headset-ներ ունեն, որտեղ Steam-ի VR խաղերը խաղալու համար պետք է այն թանկանոց headset-ներ ան 300-400 դոլար անոց։ Չես կարող այն հեռախոսի համար նախատեսված ակնոցներով դնես խաղաս, չէ՞։ Ու Steam-ում կան խաղեր, որոնք լավ վաճառվել են VR-ում, բայց դրանք հիմնականում կամ ինչ-որ շատ լավ խաղեր են, որոնք են նույն Valve-ի սարքած Half-Life Alyx-ը, որը շատ ուժեղ խաղ է ու ինքը շատ ուժեղ վաճառվել է, ու մարդիկ, դաժե շատ մարդիկ հենց այդ խաղի համար VR-ն առել իրենց համար, էլի։
Բայց ու կան, մյուս կողմից էլ կան ավելի շատ սոցիալ խաղեր, VR chat-ի նման, որտեղ մարդիկ խաղում են իրենց ընկերոջ խորհրդով, էլ ոնց որ։ Steam-ը ամեն ֆեստիվալում, այնուր ֆեստիվալները կան, համ Steam-ում կան առանձին VR-ի ֆեստիվալներ են լինում, համ Steam-ում այնտեղ ժանրերով է թումա, ասենք տիպը, չգիտեմ, Gonka, Metroidvania, Roguelite, Strategia ու VR առանձին։ Կան հատուկ բլոգերներ, վիդեոբլոգերներ, որոնք VR խաղեր են մենակ խաղում։ Բայց ամեն դեպքում VR-ը ավելի դժվար է, շատ ավելի դժվար է անել, քան ստե սովորական խաղը, ուղղակի դրա պատճառը, որ մարդկանց աուդիտորիա մի 100 անգամ ավելի փոքր է, էլի։ Բայց ինչ որ հատուկ հարտակներ բաներ, դա չգիտեմ, դա Facebook-ը բան այդ ամեն ինչը սարքում է, դա էլի այդքան կարևոր չի, ոնց դաժե այդ ամեն ինչը հաշված, թիմը մեկը էլի դաժե VR-ի մեջ թիմը ավելի ամենալուրջն է, ամենա պոտենցիալ ունեցողն է, էլ եթե VR խաղը սարքում ավելովս թիմի վրա կենտրոնանալ ու փորձել տարբեր ձևերով Steam-ով առաջ գնալ, էլի։ Ես տեսել եմ էլի տենց ինձի դեվերի կողմից սարքածենք մի քանի օկանոս թիմի սարքած VR խաղեր, որոնք լավ ծախվել են, մի քանի 100,000 դոլար փող են աշխատել, այսինքն դա հնարավոր է, բայց ավելի դժվար է, քան թե սովորական խաղերը։ Շնորհակալություն։ Դրեմ։